Վիվան ամրապնդում է իր հանձնառությունը Հայաստանի մշակութային ժառանգության պահպանմանը, ներդնելով համապարփակ թվային լուծումներ Մատենադարանում Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտում։ Շնորհիվ IoT նորագույն լուծումների վրա հիմնված կլիմայի մշտադիտարկման համակարգի Մատենադարանի ձեռագրերի պահպանման համար կապահովի անհրաժեշտ ավտոմատացված և թվայինացված մոնիթորինգ։ Հնագույն ձեռագրերը պահանջում են ոչ միայն զգույշ վարվելակերպ, այլև վերահսկվող, չափելի և կայուն միջավայր։ Сохранение культурного наследия. Դարավոր մշակութային ժառանգության պահպանումն այսօր պահանջում է ժամանակակից տեխնոլոգիական լուծումներ։ Viva IoT Hub-ը հնարավորություն է տալիս ավելի արդյունավետ կերպով վերահսկել հին ձեռագրերի պահպանման պայմանները։ Սրանք պարզապես թանգարանային տվիչներ չեն, այլ ամբողջական լուծում, որը ներառում է սենսորների հավաքածու, կապի ալիքներ, հավաքագրման, վերլուծության, վիզուալիզացման և նախազգուշացման համակարգ, ինչպես նաև օգտագործողի համար հարմար ինտերֆեյսի վահանակ, որը ներկայացնում է տվյալները հարմար ձևաչափով։ Viva IoT Hub-ը ոչ միայն թույլ կտա պահպանել Մատենադարանի ֆոնդերի օպտիմալ ջերմաստիճանը, այլև կվերահսկի խոնավության մակարդակը, CO2 повысилось. Ածխաթթու գազի պարունակությունը և մթնոլորտային ճնշումը, ինչը կարևոր նշանակություն ունի եզակի ձեռագրերի պահպանման համար։ Նկատեցինք հենց այստեղ, թե ոնց է փոխվում CO2 գազի պարունակությունը պահոցում, որտեղ մենք մտանք մի քանի հոգով, միանգամից դա արտացոլվեց վահանակի վրա։ Համակարգը հավաքում և գրանցում է տվյալներ իրական ժամանակում, վերլուծում դրանք, կազմում է հաշվետվություններ, ապահովում է հեռակա մոնիթորինգ և տեղեկացնում է պատասխանատուներին շեղումների դեպքում։ Viva Armenia-ն որպես հեռահաղորդակցման ոլորտի առաջատար կազմակերպություն Մատենադարանի բարեկամների շարքում առաջին տեղերում է կանգնած, և մեր համագործակցությունը սկսել է մի շատ խորհրդանշական և կարևոր քայլից։ Դուք գիտեք, որ արդեն 2,5 տարի է Մատենադարանն իրականացնում է մատյանների տունդարձը արշավը, և անցյալ տարի շատ պատահաբար Մատենադարանում է հայտնվում մի ձեռագիր մատյան, մի ավետարան, որը համարվում էր կորսված։ Նախագիծը ցույց է տալիս, թե ինչպես են Viva-ի ժամանակակից end-to-end լուծումները, որոնք հիմնված են բազմաֆունկցիոնալ B2B IoT Hub հարթակի վրա, օգնում ստեղծել արժեքավոր ակտիվների պահպանման վերահսկվող միջավայր և միաժամանակ ծառայում որպես վառ օրինակ տարբեր ոլորտների ընկերությունների համար։ Քնարիկ Պետրոսյան, Վարամ Ավոյան, Ժամը լրատվական։